Հանրապետական նախկին պատգամավոր Քարյակ մեդիա ընկերության հիմնադիրներից Միրան Հակոբյանն այսօր առավոտյան ահազանգել է, որ անհայտ անձը իր մեքենայի տակ նռնակ է դրել ու հեռացել։ Իրենք ու հարակից տների բնակիչները արտնացել են պայթյունի ձայնից։ Տուժածներ չկան, ըստ հասարակական քաղաքական գործիչ Միրան Հակոբյանի, տեղի ունեցածը իրեն լրացնելու եւ վախեցնելու տխուր փորձ է։ Առավոտյան 8:30 պայթյունի ձայնից արտնացել եմ, մեքենան տան դիմաց կայանված էր եւ պարզվեց, որ վնասվել է, ոստիկանությունը միանգամից հարևանները զանգահարեցին։ Դեպքի վայր մեկնած ոստիկանների ու քրեագետների նախնական վարկածով մեքենայի տակ ոչ թե ձայնային, այլ հարավսլավական արտադրության մարտական նռնակ է նետվել։ Նռնակը վերջին պատերազմի ընթացքում է Հայաստանում հայտնվել, նշեց Միհրան Հակոբյանը, մեջբերելով քրեագետներից իր լսածը։ Պայթյունի հետևանքով բարեբախտաբար ոչ մեկը չի տուժել, փողոցն այդ ժամին դատարկ է եղել։ Վնասը միայն նյութական է։ Վնասվել է ոչ միայն Միհրան Հակոբյանի, այլ նաև հարակից տան Բաքում կայանած եւս երկու մեքենա։ Ասի մի բան եղած չլի, գազի բալոն տրանքեց։ Ուժեղ էր ձայնը։ Շատ ուժեղ էր։ Գնացինք, նայեցինք, հետ գալուց տեսակ իրան էլ կոտրվե ապակիները։ Սրա էս ասկոլք էլ մտած։ Սրա էլ հետ գալուց էսա եկել էր դա։ Արմնյուս, թերթեմ և մի քանի լրատվամիջոցներ ներառող Քարյակ մեդիա ընկերության համահիմնադիր ՀՀԿ անդամ Միհրան Հակոբյանը պնդում է, որ անձնական թշնամիներ չունի և տեղի ունեցածն էլ կապում է միայն իր քաղաքական հայացքների ու գործունեության հետ։ Հակոբյանը 2018-ի հեղափոխությունից հետո ՀՀԿ-ական Արման Սաղաթելյանի, Կարեն Բեկարյանի և Սամվել Ֆարմանյանի հետ հիմնադրել է Քարյակ մեդիա ընկերությունը, որը ձեռք է բերել լրատվամիջոցներ, որոնք մտնում էին նախկին նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի հետ կապվող Armenian Media Holding-ի մեջ։ Իշխանությունների հասցեին մշտապես կոշտ քննադատության հանդես եկող լրատվամիջոցները ղեկավարող ընկերության համահիմնադիր Հակոբյանը այսօր տեղի ունեցածը հենց Փաշինյանի իշխանության հետ է կապում։ Հայաստանի կապիտուլյանտ իշխանություններին, որ 3 տարի քննադատել եմ, հիմա էլ շարունակելու եմ քննադատել, եւ եթե ինչ-որ մեկը կարծում է, թե այս ակցիայով կարող է ինձ վախեցնել կամ լրացնելու փորձ անել, չարաչար սխալվում են։ Ձեր եթերից էլ հիմա հայտարարում եմ, որ ինչպես խոսել եմ ճշմարտության մասին, մեր ժողովրդի աչքերը փորձել եմ բացել տեղի ունեցող այլանդակությունների վրա, նույն ձև շարունակելու եմ իմ պայքարը, գործնեությունը այս ակցիայից հետո մի քանի անգամ ավելի ուժգին։ Այնպես որ կազմակերպիչներն էլ, եթե լսում են, թող իրենք էլ իմանան, որ իրենց նպատակին չեն հասել, իրենց բարևներ դեռ կհանդիպենք։ Որ իշխանությունները կարող են նման ձեռագրով հարց լուծել ազատության հետ զրույցում, բացառեց ազգային ժողովի պատգամավոր վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամ Հրաչյա Հակոբյանը։ Եթե Միրան Հակոբյանը կբերի մեկ օրինակ, թե 3 տարիների ընթացքում ինչ որ մի այդպիսի դեպք տեղի ունեցել, մի գուցե իր ասածը առանձնահատուկ թվար, բայց 3 տարիների ընթացքում նման ձեռագրով իշխանությունը երբեք որևէ հարց չի փորձել լուծի, դա նախկինների ձեռագիրն է, ինչա տեղի ունեցել իրականում ես չեմ կարող ասել, բայց իշխանությունները երբեք նման ձեռագրով հարցեր չեն լուծում եւ մերժել են վաղուց նման ձեռագրով հարցեր լուծելու, քաղաքական հարցեր լուծելու օրակարգը։ Համապատասխան միջոցառումներ ինքն էլ կձեռնարկի, այսպես է ավարտում խոսքը Միհրան Հակոբյանը, առանց փակագծեր բացելու։ Իրավապահները դեպքի հետ կապված մանրամասներ դեռևս չեն հաղորդում, նշելով, որ քննություն է ընթանում։